Այսօրվա խոսքը, որ պիտի ձեզ հետ կիսվեմ, վերնագրել եմ այսպես. Քրիստոսի պատասխանատվությունը հորից ունեցածներում։ Մենք գիտենք, Աստված Հայրը ուղարկեց Քրիստոսին, մենք գիտենք փրկության գործը Աստծո եռամիասնության գործն է, Աստծո երեք անձելներ, Հայրն էլ, Որդին էլ, Սուրբ Հոգին էլ մասնակից են փրկության գործի մեջ, ուղղակի անմիջապես դա Հիսուս Քրիստոսի որդու անձով իրականացավ նրա խաչի մահու հարությունով, բայց ամբողջ ծրագիրը եւ ամբողջ այդ դետալների մեջ մասնակից են Հայրն էլ, Սուրբ Հոգին էլ, եւ մենք տեսնում ենք, որ Քրիստոսը ինքը վկայում է, որ ինքը հորից պատվեր առավ, որպեսզի գա եւ իրականացնի այս գործը, եւ տեսնում ենք, որ իրականության մեջ Քրիստոսը որպես Աստծո որդի հոր առաջին մեծ պատասխանատվություններ զգում են բոլոր բաներում, որ հորից ուներ, ստացել էր, որպես Աստծո որդի եւ որպես Աստծո ծառա, նա ասենց ասած ջանքեր թափում, նա աշխատում էր, նա ձգտում էր, նա ամեն ինչ անում էր, որպեսզի ամեն բան, ինչ որ հորիցը ունի, իրականացնի, կատարի, որոշում կլինի, ծրագիր կլինի, ասենց ասած բժշկություն կլինի, խոսք կլինի, որտեղ որ եթե դուք հիշում եք, այսպիսի Տերը խոսք էր ասում, որ ինչ որ լսում եմ, դա եմ ձեզ հետ խոսում, չէ, ինչ որ տեսնում եմ, դա եմ կատարում, եւ տեսնում ենք, որ ամեն ինչ որ Քրիստոսը կատարում էր, իրականացնում էր, խոսում էր, ոչինչ չէր անում ինքնագլուխ, ամեն բան անում էր հորից ունենալով, հորից վերցած լինելով, ամեն բան, ինչ որ ուներ, նա դա ոնց որ ասած տրված էր իշխանություն, իրավունքը տրված էր հորից, եւ որպես ինքը Աստված կարող զորությունով, կարող իր աստվածային կարողությունով իրականացնում էր նաեւ հենց այդ ամեն ինչը։ Եվ տեսնում եք խիստ պատասխանատվություն։ Տեղեր կա Տեր Հիսուս Քրիստոսը, ասենց երբ որ խոսում է իր գործի մասին, ասում էր օրինակ մի մկրտություն ունեմ մկրտվելու եւ այնպես տագնապած եմ, այսպես ասած, այնպես շահագրգռված եմ, որպեսզի անեմ դա անպայման։ Այսինքն ինքը հասկանում էր, եթե հոր կողմից ունի առաջադրանք, ունի հոր կողմից պատվեր, հրաման, որպեսզի ինքը իրականացնի դա, նա շատ պատասխանատու էր մոտենում այդ հարցին, ամենայն լրջությամբ եւ պատասխանատվությամբ։ Եվ եթե ուշադրություն եք դարձնում, նա իր քայլերի մեջ միշտ հաշվետու էր հոր առաջին, միշտ։ Մի մտածեք, որ ուղղակի միայն օրինակ եմ արի, որ գրվում է, որ երեկոյան ամեն անելուց հետո բարձրացավ Սարը աղոթք արեց, կամ առավոտյան կանուխ հելավ գնաց առանձնացավ աղոթք արեց, եւ այլ, տեսնում եք, այս բոլոր տեղերում կա հաշվետվություն հոր առաջին։ Այսինքն, ասենց ասած, պատասխանատվության զգացողությունը խիստ բերում է նրան, որ նա, այո, ամենայն լրջությամբ էր մոտենում բոլոր հարցերը եւ ամեն ինչ անում էր հոր հետ համաձայնեցված։ Եվ ինչ որ հորիցը նա ուներ, խիստ ուշադիր էր, որպեսզի իրականացներ կամ պահեր։ Եվ ես կուզեմ մեկ բանի վրա հատկապես ուշադրություն դարձնեմ, ժողովուրդ ջան, այսօր դա այն ժողովրդի համար մասին խոսեմ, որոնց Հայր Աստված էր տվել Քրիստոսին։ Այսինքն հորից որպես ունեցած այդ ժողովուրդ։ Իրականության մեջ ամեն ովքեր որ Քրիստոսին են գալիս, ամեն ովքեր դառնում են Քրիստոսի խաչի գործով նրա սեփականությունը, նրա թագավորության անդամ, նրանք բոլորը Աստծո ձեռքով են Քրիստոսին գալիս։ Աստված է նրանց ուղարկում, Աստված է նրանց հետ աշխատանք կատարում, որպեսզի նրանք գան Քրիստոսին եւ ընդունեն Քրիստոսին եւ հաղորդ լինեն մեկանան Քրիստոսի հետ իրենց կյանքով։ Մենք գիտենք Սուրբ Գիրքը օրինակ առաջի Կորինթացիս 1:9-ում ասում է հավատարիմ է Աստված, որի ձեռովը կանչվեցանք դեպի նրա որդի մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդությանը։ Խոսում է նրա մասին, որ Աստծո ձեռով մենք կանչվեցանք, այսինքն եթե կանչ եղավ եւ աշխատանք եղավ մեր հետ կապված, որ
մենք Քրիստոսին գնանք, դա Աստծո ձեռքով էր, Աստված է դա իրականացնողը։ Եվ ես կուզեմ հիշեցնեմ, որ իրոք մեզ Աստված է տվել Քրիստոսին։ Այսինքն Քրիստոսը, որ մեզ ունի, Քրիստոսի սեփականություն մենք դառել ենք Աստծով։ Դրա մեջ մասնակից է Հայրն էլ, դրա մեջ մասնակից է Սուրբ Հոգին էլ անպայման, եւ իհարկե Քրիստոսը։ Եվ ես հիշեցնեմ ձեզ Հովանու 6-րդ գլխի 44-ից 45 խոսքերը, իհարկե պիտի ուշադրություն դարձնենք հետևյալի, ժողովուրդ ջան, սա Աստծո ծրագիրն է եւ սա Աստծո կամքն է։ Այսինքն Աստված որոշել է, որպեսզի եթե մարդկանց հետ աշխատանք կատարի դեպի իրեն գալու, ապա այդ աշխատանքը այսպես է, դեպի Քրիստոս է ուղղում, որպեսզի նրանք ընդունեն նախ եւ առաջ իր որդու Հիսուս Քրիստոսին եւ իր որդուն ընդունելով իրեն են ընդունում, այսպես է։ Եվ շատ տեղերում Սուրբ Գիրքը պարզ ասում օրինակ Հիսուս ասեց Հովան օրինակ 14:6-ում, չէ, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, ոչ ոք չի գնա հոր մոտ, եթե ոչ ինձանով, այսինքն եթե մենք Աստծուն պիտի մոտենանք, նրա հետ հաղորդակցվենք, նրա հետ մեկանանք, ապա դա Քրիստոսին մոտենալով, հաղորդակցվելով եւ Քրիստոսին ընդունելով է կատարվում։ Շատ ուրիշ տեղեր ասում է Սուրբ Գիրքը ասում է Աստված ասենք սիրում է մեզ, որովհետեւ մենք Քրիստոսին ընդունել ենք, դրա համար սիրելի ենք դառել, ընտրված ենք դառել։ Այսինքն տեսնում ենք, որ առանց Քրիստոս Աստծո մոտ ընդունելություն չկա եւ Աստված ամբողջ իր աշխատանքը կենտրոնացնում է դրա վրա, որպեսզի մարդը ճանաչի Քրիստոսին, ճանաչի նրա Տեր, Փրկիչ լինելը, ընդունի եւ դրանով նաեւ մեկանա իր հետ, Աստծո հետ։ Այսինքն սա նրա ծրագիրն է, Սուրբ Երեմիասյան ծրագիրն է։ Եվ հիշեցնում եմ Հովանու 6-րդ գլուխ 44-45 խոսքերը, որ ասեցի, որ ասում է. Ոչով չի կարող ինձ մոտ գալ, եթե Հայրը, որ ինձ ուղարկեց, չքաշե նրան, եւ ես հետի նորումը կհարուցանեմ նրան։ Գրված է մարգարեների մեջ, թե եւ ամենքը Աստվածանից սովորած կլինեն։ Արդ ամենը, որ Հորիցը լսում եւ սովորում է, գալիս է ինձ մոտ։ Ուշադրություն դարձեցիք եւ ասում է. իբր չէ թե մեկը տեսել է Հորը, բայց միայն նա, որ Աստվածանից է, նա է տեսել Հորը։ Ուրեմն եթե ուշադրություն դարձեցիք, Հորը ինչ է ներկայացում այստեղ, որ ոչ ոք չի կարող գալ ինձ մոտ, Տերը հայտարարեց, եթե Հայրը, որ ինձ ուղարկեց, չքաշե նրան։ Այսինքն մինչև որ Հոր աշխատանքը չլինի, առանց Հոր աշխատանքի ոչ ոք Քրիստոսին չի կարող գնալ։ Եվ բարձրացնում է հետևյալը. Հոր աշխատանքը կայանում է նրանում, որ մարդը ճանաչի իր որդուն։ Հայրն է աշխատում, բայց ոչ թե նպատակը է, որ այդ մարդը գա դեպի իրեն, դեպի Հորը, այլ դեպի Քրիստոս իր որդին գնա։ Եվ այստեղ ասում է, ամեն ինչպես գրված, այսինքն գրվածքն է մեջ բերում Տեր Հիսուս Քրիստոսը, որ Իրանից առաջին, ասենք 5 կտականում կար, ամենքը Աստվածանից սովորած կլինեն, ասում է, եւ ամեն ով որ Հորիցը լսում է եւ սովորում է, գալիս է ինձ մոտ։ Այսինքն ով թույլ տվեց, որպեսզի ասենց ասած սիրտ բացեց, որպեսզի Հայրը նրան սովորեցնի, նրա հետ աշխատի, այդ սովորեցնելու արդյունքում մարդը գալիս է Քրիստոսին։ Ուրիշ խոսքով Հայրը Քրիստոսին է տալիս բոլոր նրանց, ում հետ ինքը աշխատում է եւ ով իր խոսքի առաջին սիրտ է բացում, դուռ է բացում։ Պարզ ու հստակ է սա, որ այսպես է։ Հետաբար օրինակ այս օրերի մեջ կան, չէ, Եհովայի վկաներ կոչվածները, որ իրականության մեջ Աստծո վկաներ չեն, եւ նրանց աշխատանքը որ տեսնում եք, հիմնականում սա է, որ իբր թե մարդիկ ճանաչեն Հորը եւ գան դեպի Հայրը, բայց ինքը Հայրը բարձրում է իրանց աշխատանքը Աստված Հորիցը չի։ Նա որ Աստված Հորից առաջնորդված է աշխատում, Աստված Հոր գործն է իրականացնում, ինչպես էստեղ է կատարված, գրված։ Այսինքն նա կսովորեցնի, նա կբացի, նա կքարոզի, կներկայացնի ումը Քրիստոսին, որ նր մարդը գնա Քրիստոսին։ Եվ Քրիստոսով էլ Հայր ճանաչվի արդեն, Հայրը ընդունվի։ Եվ տեսնում ենք նաև միաժամանակ ժողովուրդ ջան, Սուրբ Հոգու աշխատանքը եւս հենց այս բնույթն է կրում։ Այսինքն նա էլ երբ որ աշխատանք է տանում մարդկանց հետ, որպեսզի մարդիկ դեպի Աստված գան, եւ այդ աշխատանքի մեջ ընդգծված ուղղություն կա։
մարդիկ դեպի Քրիստոս գան։ Սուրբ Հոգին ոչ իրեն է կանչում, ոչ էլ Սուրբ Հոգին դեպի Հայրն է ուղարկում։ Ինչպես Հայրը ոչ իրեն է կանչում, սենց ասեմ, ուղակի առաջին քայլով, ոչ էլ Սուրբ Հոգուն, այլ կանչում է, ուղղում է, մարդուն տանում է դեպի Քրիստոս, մարդուն տալիս է դեպի Քրիստոսին։ Այսպես է։ Եվ կուզեմ կարդամ ձեզ համար Հովհաննես 16-րդ գլուխ 8-ից 11-րդ խոսքերը, որ գրված է։ Երբ որ խոսում էր Տեր Հիսուս Քրիստոսը, որ պիտի գնա եւ Սուրբ Հոգին պիտի ուղարկի եւ ասում էր, երբ որ Սուրբ Հոգին աշխարհ գա, ինչ պիտի անի։ Ասում է, երբ որ գա, աշխարհին կհանդիմանե մեղքի համար եւ արդարության համար եւ դատաստանի համար։ Մեղքի համար, որովհետեւ ինչ չեն հավատում, արդարության համար, որովհետեւ ես իմ հոր մոտ եմ գնում եւ այլևս ինչ չեք տեսնի, եւ դատաստանի համար, որովհետեւ այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Տեսեք, Սուրբ Հոգին պիտի հանդիմանի աշխարհին։ Իր աշխատանքը դա է լինելու, այո, երկրի վրա աշխատանք անհավատների մեջ, Քրիստոսին չընդունած, Քրիստոսին մերժած մարդկանց հետ կապված, որոնք չեն գալիս Քրիստոս, ասում է, պիտի հանդիմանի արդարության համար, որովհետև ես իմ հոր մոտ եմ, մեղքի համար, որ ինչ չեն հավատում նախ, տեսեք, մեղքի համար պիտի հանդիմանի, բայց որ մեղքի հատկապես ոնց որ ասած, որ կարևոր է եւ այդ մեղքը ընդունելով մարդը ապաշխարելով ոնց որ ասած դեպի Քրիստոս կգա, որովհետեւ կարա չէ մարդը օրինակ համար հանդիմանվի իր գողության համար, օրինակ եմ ասում, բայց այդտեղ կարա ուղղակի հանդիմանված լինելով թողնի իր գողությունը, օրինակ համար չեմ գողանա, լավ, էսի սխալ է, վատ է, անձե աստվածների չեմ գողանա, բայց կարծես թե դեպի Քրիստոս կոնկրետ անձ, կարծես այդտեղ չի երևում այդպես դարձը։ Բայց այստեղ ասում է մեղքի համար, որ ինչ չհավատացին, այսինքն Քրիստոսին չհավատալու, չընդունելու մեղքի համար պետք է հանդիմանի մարդկանց։ Այսօր էլ դա է Սուրբ Հոգին անում։ Այսինքն սրանով ինքը ինչ է ուզում ցույց տա, որ դուք սխալված եք եւ դուք պիտի գնաք, դուք պիտի ընդունեք Քրիստոսին։ Աստծուն ընդունել նշանակում է Քրիստոսին ընդունել։ Մյուս երկրորդ բանը արդարության համար, որովհետեւ ես իմ հոր մոտ եմ եթում։ Այո, պետք է հանդիմանի նրանց արդարության համար, այսինքն ում արդարության համար, այս հենց Քրիստոսի հետ կապված արդարության համար, որ Քրիստոսն է արդարը, Աստծուց ուղարկված արդարը եւ նրան մերժելը սխալ էր։ Կարելի է այսպես ասել, կարճ, իհարկե շատ կարող ենք խորանալ եւ ասում է դատաստանի համար, որովհետեւ այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Եվս մեկ հանդիմանություն Սուրբ Հոգին որ պետք է անի, սրա համար է, որ այս աշխարհի իշխանը Սատանան դատապարտված է, Քրիստոսի խաչի գործով դատապարտված է, զրկված իր ամեն իշխանությունից եւ շուտով պիտի նա դատաստանով նա պիտի գցվի տանջանքի տեղը։ Եվ մարդիկ որպես իշխան, եթե հետևում են նրան, Սուրբ Հոգին պիտի հանդիմանի նրան, որ նա դատապարտված մեկն է եւ իմաստ չունի նրան հետևելը։ Այսօր ամեն իշխանության տերը ամենքի վրա տերն ու թագավորը Հիսուս Քրիստոսն է, այսինքն այստեղ առաջնորդվելու, թագավոր ընդունելու, ղեկավար ընդունելու հարցն է։ Նրանք ովքեր սատանայով են առաջնորդում, նրանով է ղեկավարվում, նրա դրա սկզբունքներով նա ապրում։ Սուրբ Հոգին պիտի հանդիմանի, որ անպտուղ, անիմաց եւ դատապարտելի ճանապարհ եք ընտրել։ Քրիստոսին ընտրեք, որովհետեւ նա է ամեն ինչի տերը եւ ամենքի թագավորը, ժողովուրդ ջան։ Այսինքն ուշադրություն դարձրեցիք Սուրբ Հոգու թեման մարդկանց հետ, անհավատ, մեղավոր աշխարհի հետ, ի՞նչն էր։ Հանդիմանություն Քրիստոսի հետ սխալ վարվելու մեջ եւ մղել, որ մարդիկ փոխվեն, ապաշխարեն եւ դառնան ճիշտ վարմունքի Քրիստոսի նկատմամբ, այսինքն ընդունեն նրան որպես Տեր, Փրկիչ, Աստվածանից ուղարկված եւ Աստված։ Այսպես է։ Նմանապես եթե շարունակությունը կարդաք, ուշադրություն դարձեք, Հովհաննես 16-ից 12-ը։ Չեմ կարդա ես այս համար, բայց ուղղակի եթե ուզում եք կարդա կտեսնի։ Հավատացյալ աշխարհի մեջ էլ, այսինքն նրանք ովքեր արդեն Քրիստոսին ընդունել են, նրանց այդ աշխատանքը եւս Սուրբ Հոգու կենտրոնական թեման Քրիստոսի թեման է։ Նա պետք է Քրիստոսից պատմի հավատացյալներին, նա պետք է օգնի հավատացյալներին Քրիստոսին ավելի նվիրվելու, ավելի Քրիստոսի կամքը պատվերներն ու հրամանները կատարելու, ծառայելու Քրիստոսին, փառավորելու Քրիստոսին, հիշեցնելու Քրիստոսի խոսքերը, այդպես է գրված։
Այսինքն Սուրբ Հոգու աշխատանքը երկրի վրա էլի որդու դեպի որդին ոնց որ ասած այդ հաղորդակցության մեջ գտնվողներին անգամ ավելի զորացնեն, մեկացնեն, հնազանդության տարվի Քրիստոսի նկատմամբ, այսպես է։ Եվ հետաբար իրականությունը սա է ժողովուրդ ջան, որ այո, Աստված աշխատանք է տանում, որպեսզի մարդիկ Քրիստոսին դառնան, հաղորդակցություն ստեղծվի Քրիստոսի հետ եւ լինեն Քրիստոսի սեփականությունը, դրանով արդեն հաղորդակցություն լինի եւ սեփականություն դառնա ամբողջ Աստծուն։ Ինքը Հիսուս Քրիստոսն էր, ուշադրություն դարձրեք, այսի որ տեսնում ենք, երբ որ ինքը կանչ էր իրականացնում Տեր Հիսուս Քրիստոսը, մարդկանց կանչում էր։ Օրինակ այստեղ տեսանք, Սուրբ Հոգին մարդկանց հետ աշխատանքով կանչում է դեպի Քրիստոս, տանի գնացեք դառեք Քրիստոսի սեփականությունը։ Հայր Աստված դեպի Քրիստոս, ինչպես տեսանք համարներից Սուրբ գրքի։ Բայց Հիսուսը, որ տեսնում ես, իր աշխատանքը էր, ինձ դեպի դառեք։ Հիշում եք, օրինակ Մատթեոս ավետարան 11:27-ից 30-ը։ Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ։ Ուր է կանչում։ Իրա մոտ, բայց երբեք Աստված Հայր Աստված չի ասում ինձ մոտ եկեք, ասում են որդուս գնացեք։ Սուրբ Հոգին չի ասում ինձ մոտ եկեք, ինչպես օրինակի համար որոշ քարոզիչներ այնց են քարոզում, որ կարծես թե այսօր վերջացավ, Հիսուսի ժամանակները վերջացել է։ Անենց են խոսում կարծես Հիսուսը էլ երկրի վրա բան չունի, եթե մենք գործ ունենք, հաղորդակցություն ունենք, մտերմություն պիտի ստեղծենք, պիտի Սուրբ Հոգու հետ պետք լինի։ Այդ սուտ քարոզիչներ են, դրանց առաջնորդությունը Աստծո հոգուց չի եւ Աստծո ծրագրերից չի։ Աստված երամիաստությունը այդպիսի որոշում չունի հիմա երկրի վրա։ Աստծո երամիաստյան որոշումը ես ներկայացեցի, դեպի նրա որդին գնանք։ Հենց Հիսուսն էլ, ասենց ասած, անհամեստություն չի անում, էլի որ այդպես է անում։ Նա ինքնագլուխ չի, որ ասում է ինձ մոտ եկեք։ Սա էլ ինքը Աստծուց էր առել։ Այս ծրագիրը կար եւ ինքը այդ ծրագրի համեմատ է կանչի իրականացնում, ոչ թե ուղղակի անհամեստ է, ոչ մեկի մոտ չգնաք, մենակի մոտ եկեք։ Չէ, այդպես չի։ Իրականության մեջ հենց ինքը խոնար անձնավորություն էր, Աստծո ծառա եւ որպես Աստծուն ծառայություն էր այդ կանչը կատարում։ Այսինքն Աստծո կամքը սա է, որ իր մոտ գան։ Ինքն էլ հրավիրում էր հենց իր մոտ, ժողովուրդ ջան։ Եվ հետաբար իրականությունը ինչ է, ստեղ ոնց որ ասած երևում իրականությունը հետևյալն է, որ մենք բոլորս, որ այսօր Քրիստոսին ընդունել ենք, դարձել ենք նրա սեփականություն, մենք Աստվածանից ենք, Աստծո ձեռով ենք դա, ոնց որ ասած դարել Աստծո Քրիստոսի սեփականություն։ Աստված մեզ տվել է իր որդուն, որ մենք որդունը լինենք։ Եվ կուզեմ հիշեցնեմ նոր, որովհետև իմ ամբողջ, ասենք ասած, հիմնական նպատակը էս է, որ մենք տեսնենք հետևյալը, որ այն ինչ որ Աստված է իր որդուն տվել, այն ինչ որ Քրիստոսը հորիցը ունի, խիստ պատասխանատու է այդ ունեցածի մեջ։ Խիստ ուշադիր է, խիստ հաշվետու է հոր առաջին ամեն բանի համար, եթե մարդ ամեն մարդու համար։ Եվ Հովհաննես 17-րդ գլուխը, որ կարդում ենք, թեպետ սա կոչվում է քահանայապետական աղոթք, որ Հիսուսը քահանայի նման իրեն հանձնված ժողովրդի համար հոգս է քաշում Աստծո առաջին, բայց սա նաև հաշվետվական, sense պատասխանատվության աղոթք է կարելի ասել։ Հələ տեսեք Տեր Հիսուս Քրիստոսը ինչպես է աղոթք անում։ Հովհաննես 17-ից 21-ը, գուցե մի քիչ երկար կարդամ մաս-մասով, բայց կարդամ։ Տեսեք, 6-ից եմ կարդում։ Քո անունը հորն է ինքը աղոթքանում, հոր մասին է խոսքը, քո անունը հայտնեցի այն մարդկանց, որ աշխարհիցը տվիր ինձ։ Քոնեին եւ ինձ տվիր նրանց, եւ ես քո խոսքը պահեցի։ Եվ քո խոսքը պահեցի, կներեք։ Տեսեք ինչպես է ասեց։ Այն մարդկանց, որ աշխարհիցը տվեցիր ինձ, ես նրանց քո անունը հայտնեցի եւ ասում նրանք էլ քո խոսքը պահեցին։ Այսինքն բոլոր նրանք ովքեր այդ պահին, հենց այդ պահին Քրիստոսի հետ էին եւ ընդունել էին Քրիստոսին, սրանց մասին Տերը ասում է. դու նրանց աշխարհիցը տվեցիր ինձ, քոնն էին տվեցիր ինձ, աշխարհից առանձնացրեցիր, որպես քոնը, բայց տվեցիր ինձ, չպահեցիր ոնց որ ասած քեզ մոտ, այլ տվեցիր ինձ։ Քոնն էին եւ ինձ տվիր նրանց։ Եվ ասում է, եւ հիմա իմացան,
որ ամեն որ ինձ տվիր քեզանից է, որովհետև այն խոսքը, որ ինձ տվիր, ես նրանց տվի, եւ նրանք ընդունեցին եւ ճշմարտությամբ իմացան, որ քեզանից դուրս եկա եւ հավատացին, թե դու ուղարկեցիր ինձ։ Այսինքն, եթե մեկը, ասենց ասած, բան է անում, ասենք, խոսքը, Աստծո խոսքը, որ Քրիստոսով հնչում է, լսում է, ընդունում է, այդ խոսքը Քրիստոսով հնչեցված խոսքը, հորից եղած խոսքը, այդպես ասվեց, չէ, ասում է, որովհետև այն խոսքը, որ ինձ տվիր, խոսք տվեցիր ինձ, ես էլ այդ խոսքը իրանց տվեցի, քո խոսքն եմ տվել, Հայր, այսինքն Հիսուսը մենք գիտենք, ինչ որ խոսում էր, հոր խոսքերն էր հենց, դրա համար էր ասում, ասենք, ես ինձանից ոչինչ չեմ խոսում, այլ ինչ որ լսում եմ, այն եմ խոսում, հոր խոսքերը խոսած, նրանք էլ ընդունեցին ու հավատացին, նրանք քո խոսքերից ազդվեցին, որ եկան իմ մոտ, քո տված խոսքը ես խոսացի, նրանք ընդունեցին, որ եկան իմ մոտ, եւ քեզանով, ոնց որ ասած, քո խոսքով ինձ ճանաչեցին եւ իմացան եւ ընդունեցին։ Ասում է, եւ ես նրանց համար աղաչում եմ, ոչ թե աշխարհի համար եմ աղաչում, այլ նրանց համար, որ տվիր ինձ, որ քոնն են։ Հիմա աղաչանք անում, ասում է, ես իրանց համար այդ քոնը, որ կային, ու ինձ տվիր, ես նրանց համար աղոթք եմ անում, աղաչանք եմ անում քեզ, Հայր։ Եվ ինչ որ իմն է, բոլորը քոնն է, եւ ինչ որ քոնն է, իմն է, եւ ես փառավորված եմ նրանցում։ Եվ ես այլևս աշխարհքումս չեմ, իսկ նրանք աշխարհքում եմ, եւ ես քեզ մոտ եմ գալիս, ով Սուրբ Հայր։ Պահի նրանց քո անունով, որ տվիր ինձ, որ մեկ լինեն ինչպես մենք։ Տես, ասում է, գիտենք, Տերը շուտով պիտի երկին գնար, հոր մոտ ասում է, նրանք աշխարհքումն են մնալու, ես խնդրում եմ պահիլ նրանց, աղոթք անում, աղաչանք անում, նրանք ում որ ոնց որ Քրիստոսին Հայրը տվել էր, Քրիստոսը նրանց համար երկրի վրա էր մտածում, երկին գնալուց էր մտածում, երկրի վրա էր պատասխանատու զգում այդ ժողովրդի համար, հոր առաջին պատասխանատու, հաշվետու, երկին գնալուց էր, երբ որ ֆիզիկապես կբացակայեր նրանց հետ չէր լինի, թեկուզ ֆիզիկապես, բայց հոգեորապես բնական է, գիտենք Տերը մեզ հետ է, բայց միևնույն է, նորից ինքը հոգս է քաշում, որտեղ դրանով չի դադարում նրանք Քրիստոսին լինելուց, նրանք չեն դադարում Քրիստոսից լինելուց եւ դրանով չի դադարում Քրիստոսի պատասխանատվությունը, պահի նրանց, ասում է Տեր։ Ասում է, երբ որ ես աշխարհքում էի, նրանց հետ էի, ես էի պահում նրանց քո անունով, նրանց որ տվիր ինձ պահեցի եւ նրանցից ոչ մեկը չկորավ, բայց միայն կորուստի որդին, որ գրվածքը կատարի, տեսեք, ես պահեցի, Հայր, այսինքն գիտեք ինչ, ոնց որ մի հատ հաշիվ տա, Հայր, ումը որ տվեցիր, ես պահեցի, մենակ մեկը կորավ, դա էլ կորուստի որդին, որի համար գրված էր, որը ընտրված էր հենց դրա համար, որպեսզի մեծ օրինակ լինի ամբողջ մարդկությանը, գիտեք, այո, ոչ թե Աստված սարքեց, որ Հուդան դառնա մատնիչ եւ այդ կորուստը գնա, այլ Աստված ընտրեց մեկին, որին ամեն հնարավորությունը տրվեց, որ ինքը ասենց մեծ օրհնությունների փառքի հասներ, այսպես ասեմ, բայց Հուդան չուզեց այդ բանը եւ իր չար ճանապարհների պտուղը որպես դրան դա կատարվեց նրա հետ։ Սա օրինակ է, որ այո, աշխարհի վրա կլինեն մարդիկ, որոնք հենց Հուդայի նման կլինեն եւ Աստված անմեղադրել է, այսինքն Աստված ամեն բան կանի նրանց համար, բայց նրանք չեն ուզում։ Նրանք այդ ապերախտության եւ չարության մեջ են գնում։ Եվ այստեղ ինչ է ասում։ Բայց հիմա ես քեզ մոտ եմ գալիս եւ այս աշխարհումը այս բանը խոսում եմ աշխարհում, որ իմ ուրախությունը կատարյալ ունենան իրենց անձերում։ Տեսեք, ասում եմ, հիմա քեզ հետ եմ մոտ եմ գալիս։ Այս բաներն էլ խոսում եմ, որ իմ ուրախությունը իրենց անձերում կատարյալ ունենան։ Այսինքն, այս նրանք, ովքեր որ Քրիստոսինն են ու Հայրն էր տվել, այս մարդկանց մասն է խոսքը, որ նրանք իրենց անձերում կատարյալ ուրախություն ունենան, որը ինչն է պատճառը այս խոսքերից, որ պետք է կատարյալ ուրախություն ունենան։ Առաջին, որ Աստված տվել է Քրիստոսին եւ Քրիստոսը ինչ անում, նրանց պահում է, որ Քրիստոսը նրանց համար պատասխանատու է հոր առաջին, Քրիստոսը իր ամեն կարողությունն ու հնարավորությունը ներդրել է եւ ներդնելու է նրանց պաշտպանության համար եւ նաեւ էսա, որ նաեւ էսա կանչում է հորը, որ Հայրն էլ այո, այս նրանց տիրություն անի այս աշխարհում։ Բնական է, եթե ես գիտեմ, իմ համար Քրիստոսը հոր առաջին պատասխանատու է, որ հանկարծ եթե իմ հետ մի բան կատարվի, ինքը պիտի ինձ պահի, որովհետև
հաշիվ է տալու իմ համար Աստծո առաջ, այսինքն մեծ ուրախություն է ինձ համար, որ Քրիստոսը այսպես ուշադիր է եւ այս պատասխանատվությամբ հորը առաջինն է։ Երկրորդն էլ էսա, որ նաեւ հայրն էլ ինձ համար հոգս է քաշում, որ չնայած այս չար աշխարհումն եմ, չար միջավայրում, չար, ասենք ասած, չարիքներ կարող են հասնել եւ դրանք կարող են խնդիր առաջացնել, կորուստ անգամ առաջացնել, բայց Քրիստոսը եւ հայրը ինձ պաշտպանում են։ Փառք Տիրոջը։ Դրա համար ասում, ես ամենը խոսեցի, որ նրանք այս աշխարհում են, թեկուզ այս աշխարհում են, բայց նրանց ուրախությունը որ ինչ լինի, կատարյալ լինի։ Եվ ես քո խոսքը տվի նրանց եւ աշխարհքը նրանց ատեց, որովհետեւ աշխարհքից չեն, ինչպես ես էլ աշխարհքից չեմ։ Ես չեմ աղաչում, որ աշխարհից վեր առնես նրանց, այլ որ նրանց պահես չարիցը։ Տեսեք աղոթքը, աղաչանքը։ Որ պահես նրանց չարիցը, ոչ թե աշխարհից վերցնես, այլ աշխարհը ոչինչ չկարողանա անի, չէ, աշխարհի մեջ մնան, բայց աշխարհի չարիքից չարից պահես։ Այս աշխարհքից չեն, ինչպես ես էլ աշխարհից չեմ։ Նրանց սուրբ արա քո ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է։ Ինչպես դու ինձ ուղարկեցիր աշխարհ, ես էլ նրանց ուղարկեցի աշխարհ։ Եվ ես նրանց համար իմ անձը սուրբ եմ անում, որ նրանք էլ ճշմարտության սրբված լինեն։ Բայց ոչ միայն նրանց համար եմ աղաչում, այլ նրանց համար էլ, ով նրանց խոսքով կհավատան ինձ, որ ամենքը մեկ լինեն, ինչպես դու հայր ինձանում եւ ես քեզանում, եւ նրանք էլ մեզանում մեկ լինեն, որ աշխարհը հավատա, թե դու ուղարկեցիր ինձ։ Տեսեք, այս աղոթն ու աղաչանքը առաջի մասով երևում էր, որ այդ պահին Հիսուսի հետ լինողների համար էր, բայց հաջորդ հատվածում տեսնում ենք նույն հոգսով, նույն պատասխանատվությամբ ու հաշվետվությամբ է մոտենում Քրիստոսը նաև բոլոր նրանց համար, ովքեր որ ասենք հետագայում նրանց խոսքով պիտի ինչ անեն, հավատան։ Այսինքն մենք, մեզ համար, բոլոր դարերում եղած, ասենց ասած, այն ժամանակներից սկսած բոլոր ժամանակներում դարձ եկած քրիստոնյաների համար աղոթ քանում, որոնց նորից հայրն է տվել իրենց, ինչպես ան առաջիններին, եւ որոնց համար ինչպես առաջինների համար ինքը խիստ պատասխանատու է եւ հաշվետու է եւ ուշադիր է եւ ոնց որ ասած հայրը նրանից պահանջելու է։ Այսպես է։ Նմանապես մեզ համար, ինչու եմ սա ասում, ես էլ եմ ուզում որպես այս խոսքերով մեր ուրախությունը ժողովուրդ ջան կատարյալ լինի։ Մենք լավ հասկանանք, Քրիստոսը մեզ պահելու եւ պաշտպանելու է մինչեւ վերջ։ Քրիստոսից հայրը մեզ համար հաշիվ է պահանջելու։ Հայրը ինքը մեզ համար մեզ պահելու պաշտպանելու է մինչև վերջ, որովհետև Քրիստոսը մեզ համար խնդրել է հայր, նրանց այս չար աշխարհի միջից ոչ թե վերցրու, այլ թեկուզ պիտի մնան, բայց պաշտպանի մեզ։ Մեզ համար խնդրել է։ Թող Աստված օրհնի մեզ, որ մեր հավատքը զորանա սրանով։ Մենք տեսնենք այս պատասխանատվությունն ու պաշտպանությունը Քրիստոսի կողմից եւ հոր կողմից եւ խաղաղ լինենք մեր ամեն դժվարությունների մեջ։ Մենք իմանանք, որ իրոք ինչ որ գրված է, ինչ որ ներկայացված է, դա իրական է, ճշմարիտ է եւ Քրիստոսը ամեն բան կանի մեզ համար, մեզ օրհնելու։ Իհարկե, մենք պետք է մեր ընտրությունը, ասենց ասած, մեր ընտրության մեջ Տիրոջ հետ մնալը հաստատ պահենք եւ հաստատ լինի մեր ընտրությունը այդ հարցում եւ հետեւաբար կուզեմ, որպեսզի մենք հենց այս բանով այս խոսքի հիման վրա աղոթ կանենք Տիրոջը եւ ոչ թե ասենք Տեր, մեզ խնդրում ենք պաշտպանիր։ Չէ, մենք գոհանանք ուղղակի կուզեմ Աստծուց։ Շնորհակալ լինենք Քրիստոսից։ Ինքը մեր հովիվն է, ինքը հաշվել է հատ առատ մենք քանիսն ենք, ասենց ասած կոպիտ ասած, եւ հատ առ հատ, անհատ, անձ ճանաչում է եւ այդ բոլորի համար հաշիվա տալու հորը։ Իմ համար, քեզ համար, մյուսի համար։ Եթե մենք չհեռանանք, երբեք ինքը, ասենց ասած, ոչ թույլ է, ոչ անկարող է, ոչ զորության պակասություն ունի, նա կպաշտպանի մեզ միշտ։ Եվ կպահի չարիցը, եւ հայրն էլ նույնպես, ոնց որ ասած, շահագրգռված այդ գործի մեջ է, որ այն ինչ որ Քրիստոսինն է, պաշտպանի։ Մենք գիտենք, Քրիստոսը այո, սիրում է մեզ, կարող է այն սիրո համար պաշտպանել, գիտենք Քրիստոսը իր անունի համար կարա պաշտպանի, որ իր անունը կանչված է մեր վրա, վերջապես իր անունն էլ, որ կանչված է մեզ վրա, սա էլ նախանձավորության է գրգռում, որպեսզի իրոք մեր կյանքում
չարը ախտություն չունենա։ Բայց նաև ստեղ մեկ ուրիշ պատճառ կա, սա էր, որ Քրիստոսը ինքը պատասխանատու է մեզ համար հոր առաջին։ Ուրախանանք, ցնծանք, փառավորենք Աստծուն սրանով, գոհանանք Աստվածանից։ Աղոթք անենք։